copy intenso? Isto nula ova kia je Patrick čan. Oš čan. Hop. Ikka vo, čarlore cika. Esa. On top still. Ora è nello, usiamo un'altra. C'è base, ma io ho tardo. Ma ho pensato a lui, mi dice, c'è mia tete, c'è la regga. Guarda, vorrei vorrei che capisci, bam, baroni, classica, masca, c'è piacciasne. Nej, má pátá, nechtěl. Mík. Ať džepselem. A jenke baronik čuně už. Pastat. Kur? A pěle se avto je hete v martka uzmat se vykálo se cáky se čikáru metá. Ať se kvůr. Ես է մարդկա, հետևներից ես, ես բանի մեջ մարդկա, ժորդ, հետևներից է գալի։ Չի մեջ։ Հայնա, կետը դրել եմ, բանի, տան։ Անգարի մեջ։ Ինձի խպեց հետևից։ Ձեզ անայում։ Ոյորը։ Սեց են հայվան։ Հատ կարակեցի վրա։ Ապեր անգարի մեջ է, բայց գնաց, գիտես, չէ, կարակ գա քանեք ընձի։ Այս մյուս ուրու գլոխ նա խպում, լավ։ Այդ մյուսին կցել եմ, արա։ Չես կցեն, ավտոյի մոտին ինչ են կցել, դի չի ինգ Այն կմի դեմները սմարդկա։ Հենա գնաց հանի, նայքոր։ Եկսելան։ Արա պադրոնները սարա։ Մի մագազին է խտես տրակում այդի։ Հապա զախով փախտում ա։ Աբո զախով փախտում ա։ Արա այս ուրիշը խփեց։ Արա դե դեմս, դեմս էլար ես խփեցի։ Հա լավ։ Իսկ ո՞ն փախավ։ Ծառնա։ Իսկ ուրիշը։ Հակո կարող ա։ Աշու զախը խառն էր, զախով չէր, աչով էր փախնում։ Հենա մի օք էլ գնա։ Հետևից մեկը խփում ա։ Ես ինչ անուշ տեղին։ Սի կանաշ պատրոն կարած սար։ Հետ էր։ Ստեղ ահա սարի։ Աս հետևից ով էր խփում ա։ Այն դա ավտոր կայն ընձ ենթադրում այս հրամոտ մարդկը։ Հալ ես են ավտոնա, որ ծոծծրած անցած կողներով ուստավիք։ Եսա։
Որո։ Անձի գամբացուց։ Որո։ Անձի գամբացուց։ Քեզի գամբացուց։ Անձի մեր։ Քեզի գամբացուց։ Չէ, չէ, անձի է սի գամբացուց։ Հենա, հենա, հակ վրա հետ, վրա հետ։ Այն դրան մոտ տեսա ես այդ եզի։ Եկա մտավանգար, մտավանգար ինյանից։ Ձեր գորոջ չեմ կարող լսել դեռ։ Ալիկա ֆրեն։